Լոռու մարզի Մեդով կա համայնքում 500 բնակիչ եւ 150 տնտեսություն կա։ Համայնքում կա խմելու ջրի խնդիր, համայնքային կենտրոն չկա, սակայն ֆինանսական միջոցները բավարար չեն խնդիրներին լուծում տալու համար։ Գյուղում նախադպրոցական ուսումնական հաստատություն չի գործում, պատճառը շենքային պայմանների բացակայությունն է։ Մեդովկա գյուղի մեր համայնքը երկու գյուղից է բաղկացած։ Մեդովկա երկրորդ շիշկա գյուղի նախագծում։ Մեդովկա գյուղում խմելու ջրի մշակույթի տան, այսինքն կամ համայնքային կենտրոն, ոնց եք ուզում անունը դնեք, հիմնականում այդ երկու խնդիրն է։ Մյուս գյուղում խմելու ջրի։ Մեդովկան գազաֆիկացված է 2000 թվականից, դպրոցը ջեռուցվում է գազով։ Գյուղն ունի մեկ հակակարգտային կայան, որը տեղադրվել է ոչ պետական միջոցներով, սակայն եւս երկուսի կարիքը կա, նշեց համայնքի ղեկավարը։ Ոռոգման ջուր չկա, ցանց նույնպես։ Միջհամայնքային ճանապարհները քիչ թե շատ բարվոք վիճակում են։ 2016-ի ծրագրերում առաջնային հարցերից մեկը փողոցներում լուսավորվածության հարցի լուծումն է։ Անի Հարությունյան, Մոլորակ։